Ուրախ եմ ողջունելու ձեզ համահայկական գիտակրթական աշխատաժողովի շրջանակներում։ Մեր այս հանդիպման խոսնակը տիկին Վիգի Խրլոբեանն է, ով Բոստոնի համալսարանի ուսուցիչների վերապատրաստման բաժանմունքի ղեկավարն է, կրթության ոլորտում ունի բազմաթիվ տարիների փորձ, մասնավորապես կրթական ծրագրերի ղեկավարման եւ նախագծերի կազմման առումով։ Տիկին Վիգի հարթակը ձերն է, սիրով տրամադրում ենք ձեզ, նշենք, որ հանդիպումը կլինի մասամբ անգլերեն եւ թարգմանության հարցում մեզ կօգնի տիկին Ամալիա Վարդանյանը։ Համեցեք հարգելի գործընկերներ, հաջող ընթացք բոլորիս։ Իդեպ մինչև սկսել նշեմ թեման, այսինքն թեման շատ հետաքրքիր է, գիտություն առարկայի ուսումնասիրությունն է հետաքննություն միջոցով եւ հանդիպման ընթացքում տիկին Վիգին պետք է փորձի ներկայացնել եւ պատասխանել հետեւյալ հարցերին, թե ինչու գիտություն եւ առհասարակ ինչ է գիտությունը։ Ուստի վստահ եմ, որ շատ հետաքրքիր է լինելու, համեցեք տիկին Վիգի։ Շնորհակալություն։ Ես շատ ուրախ եմ այսօր ցեզի գիտության մասին խոսելու եւ ցեզի հորդորելու, որ մեր բզդիկները շատ կսիրեն գիտությունը եւ ուզեն սորվել եւ ուզեն հետաքրքրությունին շարժել։ Ուրեմն investigations in science. Why science and what science? Investigation in science engages children the process of inquiry to discover an answer through investigation and experimentation, asking children to make predictions about the outcomes of investigations or experiments stimulate thinking about variables, hypotheses, and conclusions affecting the investigation before it begins. Շնորհակալություն տիկին Վիգի, թարգմանեմ այսքանը, որպեսզի մեր ունկնդիրներին բարձ լինի։ Ինչ է գիտությունը։ Գիտությունում կատարված հետաքննությունները երեխաներին ներգրավում են հետաքննության գործընթացում, հետաքննության եւ փորձերի միջոցով պատասխանը գտնելու համար, հետաքննությունների կամ փորձերի արդյունքների վերաբերյալ կանխատեսումներ անելու երեխաներին խնդրելը խթանում է հետեւյալի մասին խորհել. փոփոխություններ, վարկածներ եւ հետաքննության վրա ազդող եզրակացություններ նախքան դրա սկսելը սկիզբը։ Problem posing questions. Շատ կարևոր է թե ինչպես հարցումներ կփորձենք հարցնել. Can you find a way to? Can you figure out how to? Շատ կարևոր են, որպեսզի առաջադրվեն խնդիրներ առաջադրող հարցեր, դրանցից են օրինակ կարող եք գտնել մի ճանապարհ կամ միջոց ինչ որ մի բանին հասնելու, կարող եք հասկանալ թե ինչպես։ Questions pose problems to children and encourage children to devise methods for testing hypotheses and formulating conclusions. Հարցերը խնդիրներ են առաջացնում երեխաների համար եւ խրախուսում են երեխաներին, այսինքն մղում են նրանց վարկածները ստուգելու եւ եզրակացություններ կատարելու մեթոդներ, միջոցներ մշակել։ When answering problem posing questions, children do science as they utilize the science process skills to discover the answer to the question. Կարևոր խնդիրներ առաջացնող հարցերին պատասխանելիս երեխաները գիտություն բացահայտեն, քանի որ օգտագործում են գիտության գործընթացի հմտությունները գտնելու հարցի պատասխանը։ Before asking problem posing questions, children need exploration time to provide time to discover the materials, possibilities, and impossibilities. Շատ կարևոր է, որ նախքան խնդիրներ առաջացնող հարցեր տանք, երեխաներին անհրաժեշտ է ուսումնասիրության համար տրամադրել ժամանակ։ Ժամանակ տրամադրել նյութերը, հնարավորությունները եւ անհնարավորությունները հայտնաբերելու համար։ Reasoning questions. In science, the question, how does this work, can be very intimidating to children. Encouraging children to think about how things work or questioning children about how something happens requires the use of productive reasoning questions. Շատ կարևոր է նաև պատճառաբանող հարցերը։ Գիտության մեջ ինչպես է գործում հարցը կարող է շատ քաջալերելի չէ երեխաներին։ Այսինքն անմիջապես երբ ուսուցիչը ասում է ինչպես է դա գործում, մի քիչ կարող է երեխաներին ետ մղել, չթողնել, որ նրանք ավելի ազատ մտածեն։
երեխաներին խրախուսել մտածել, թե ինչպես ինչ որ բան անեն, գործում կամ հարցաքննել երեխաներին, թե ինչ որ բան է պատահում, պահանջում է արդյունավետ, պատճառաբանվող հարցերի օգտագործում։ Answering productive reasoning questions engages children in the science process, skills of interpreting data, defining operationally, evaluating, and formulating conclusions. What are some reasons to explain? And how would you explain? Are examples of reasoning questions that invite children to answer without fear of being wrong. Արդյունավետ պատճառաբանված հարցերին պատասխանելը երեխաներին ներգրավում է տվյալների մեկնաբանման, գործառական բնութագրման, գնահատման եւ եզրակացությունների ձևավորման հմտությունների վրա, որոնք են բացատրելու որոշ պատճառներ եւ ինչպես կբացատրեք։ Պատճառաբանող հարցերի օրինակներ են, որոնք երեխաներին մղում են պատասխանել, առանց վախենալու, որ կարող են նաեւ սխալվել։ Asking why in science can also be intimidating. A carefully timed, why do you think? Question can be an appropriate productive reasoning question. Շատ կարևոր հարց է ինչու։ Օրինակ հարցնելով ինչու, գիտության մեջ կարող է նաև մտահոգություն առաջացնել, ուշադիր լրացնել, ինչու է կարծում, որ հարցը կարող է լինել համապատասխան պատճառաբանված հարց։ Productive questions cannot be answered by using a simple yes or no response. Productive questions require children to apply attention, focus, measuring or counting, comparison, action, problem solving or reasoning before responding. Meaningful science inquiry begins as children ask themselves or their classmates productive questions. Շատ կարևոր է արդյունավետ հարցերի ներմուծումը կրթության մեջ, որովհետև արդյունավետ հարցերը ինչի կարելի պատասխանել, ուղղակի օգտագործելով այո կամ ոչ պատասխանները։ Արդյունավետ հարցերը պահանջում են, որ երեխաները նախքան պատասխանելը դարեն իրենց ուշադրությունը, կենտրոնանան, կատարեն չափումներ, հաշվարկներ, համեմատություններ, խնդիրները լուծելու կամ հիմնավորելու համար։ Գիտության իմաստալից հետազոտությունը սկսվում է այն ժամանակ, երբ երեխաները իրենց կամ իրենց դասընկերներին տալիս են արդյունավետ հարցեր։ Start with what students know. Number 1. When starting a new unit, ask students think about the topic and have them share what they already know about this topic. They can share virtually or a piece of paper or by talking in a small group to each other. Using the cloud lesson, for example, students could draw pictures of different clouds they have seen or experiences they have had, relating the concept to the personal knowledge and memories. Then encourage students to wonder about the topic. Their ideas will lead them to ask questions and become curious about why different clouds look different. This approach puts students in the center of learning and offers opportunities for every child to feel included. Ես եթե գարդոնեք բզդիկ անցնական օրինակ մը պիտի բերեմ։ Ես իմ զավակս մանգաբարդեզեն առնելով մեծ մորդունը գտանեի։ Ջամփան շատ ամբեր սկսան երկինքի մեջ երևալ եւ այդ ամբերը սկսան սևնալ եւ ամիջապես շատ զորավոր անցրև սկսավ կալ եւ գայծակը։ Ուրեմն իմ դրաս որ իմ ինքնաշարժից մեջներ շատ զարմացած գտիդեր ես սկսա ասկե օգտագործել ժամանակը եւ փասադրել ամբերուն կարեւորությունը ինչ կնեն ամբերը եւ դարձել դեսագի ամբերը եւ այլն եւ փասադրեցի թե ինչ կբադահի առանց գիտնալու թե at որքան իրեն մտահոգած է աս բոլոր բադահածը երբ հասավ մեծ մորդունը սկսավ խոսիլ եւ ասա դու գիտես մեծ մամա գիտես ինչ եղավ ջամփան եւ ամփոխ ըսածներս բատնեց եւ մեծ մայրը զարմացած կնայեր որ
ասպրդիկ տղան ինչ գիտություն կբացատրե իրեն։ Ուրեմն ինչքան կարևոր է ծեր շուրջը եւ որ բաներ կպատահին ամիջապես հասկացնել աշակերտներուն բացատրել թե ինչ կպատահի բադուհանեն դուրս շարքի մեջ դպրոցի սպոսանքի միջոցին ինչ որ գրնա պատահի գիտությունը միշտ ներկա է։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, այսինքն այստեղ շատ կարևոր է, որպեսզի սկսենք այն բանից, որ ինչ գիտեն երեխաները, վերհանենք նրանց իմացածը։ Նոր միավորներ հիմնավորելիս խնդրենք սովորողներին մտածել թեմայի շուրջ եւ թույլ տանք, որ նրանք կիսեն այն, ինչ արդեն գիտեն։ Նրանք կարող են փոխանակվել վիրտուալ կերպով, մի կտոր թղթի վրա կամ խոսելով փոքր խմբում։ Օրինակ, ամպի դասի միջոցով սովորողները կարող էին նկարել իրենց տեսած տարբեր ամպերը կամ իրենց ունեցած փորձի նկարները, հայեցակարգերը կապելով իրենց անձնական գիտելիքների եւ հիշողությունների հետ, պատմել դրա մասին։ Ապա խրախուսենք սովորողներին զարմանալ թեմայի շուրջ։ Նրանց գաղափարները կստիպեն նրանց հարցեր տալ եւ հետաքրքրվել, թե ինչու են տարբեր ամպեր տարբեր։ Այս մոտեցումը սովորողներին դնում է ուսման կենտրոնում եւ յուրաքանչյուր երեխայի համար հնարավորություն է ընձեռնում իրեն ներառված գալ։ Երկրորդ կարևոր կետը, the second, guide students on individual learning paths. Using leveled reading, personal interest, and the right tools, teachers can support students in navigating through their own curiosities. Make time for reflection. Much of the school day is fast-pacing and highly stimulating, allowing little downtime for students to reflect and ponder new concepts. Showing the pace to include a few moments of quiet reflection, time after each lesson, is extremely important for all students, but especially for introverts and shy students. While the classic phrase, "Does anyone have any questions?" after a lesson may seem helpful, many students often need more time to think or are too timid to raise their hand to ask questions out loud. Ուսանողներին ուղղորդեք անհատական ուսուցման խնդիրների վրա։ Օգտագործելով հավասարեցված ընթերցանություն, անձնական հետաքրքրություն եւ ճիշտ գործիքներ, ուսուցիչները կարող են աջակցել սովորողներին շրջելու իրենց հետաքրքրասիրությունները։ Ժամանակ հատկացրեք մտորումների համար։ Դպրոցական օրվա մեծ մասը արագ տեմպերով է եւ խիստ խթանող, ինչը թույլ է տալիս ուսանողների համար շատ քիչ ժամանակ աշխատել արտացոլելու եւ խորհելու նոր հասկացությունների մասին։ Յուրաքանչյուր դասից հետո մի քանի րոպե լուր մտորելու ժամանակ հատկացրեք։ Տեմպերը դանդաղեցրեք։ Չափազանց կարևոր է բոլոր սովորողների համար, բայց հատկապես ինտրովերտների եւ ամաչկոտ ուսանողների համար, չէ՞ որ նրանք միշտ չէ որ կարողանում են ժամանակի մեջ տեղավորվել։ Մինչդեռ դասական արտահայտությունը որևէ մեկը հարցեր ունի, դասին կարող է օգտակար թվալ, շատ սովորողներից հաճախ ավելի շատ ժամանակ է պահանջում մտածելու համար կամ չափազանց երկչոտ են ձեռք բարձրացնելու համար, բարձրաձայն հարցեր տալու համար։ Հոս կուզեմ նշել շատ կարևոր է, որ ասենք զույգ աշակերտները մտածեն միասին եւ հետո պատասխան տան։ Ուրեմն անդի իրենց կողքն է ինքնավստահությունը եւ պատրաստ կլան պատասխանելու։ Ուրիշ ձև մնալ բզդի խումբերու վերածել եւ ամեն մեկ խումբին մեջ նյութ մտալ, որանք արդեն մտածեն եւ վերջը բոլորին իրենց մտածածները արդյունքով բացատրել։ Tickets create exit. I recommend that teachers incorporate exit tickets so all students have the opportunity to write, draw, or virtually submit something memorable they learned during the lesson, as well as what they are still wondering or what they are confused about. This is a great way to build in quiet reflection and evaluate each student's understanding of the new content. This is a great way to understand what students have already learned.
Addressing questions during the first part of class the next day lets students know you care about their inquiries. Տիկին Վիկին խորհուրդ է տալիս դասերին ունենալ ելքի տոմսեր։ Տիկին Վիկի այստեղ ես էլ ի հավելում դրանք ասեմ, որ ինքս էլ ձեր խորհրդին հետևելով արդեն իսկ օգտագործել եմ այս ելքի տոմսերը։ Սա իրենից ներկայացնում է մի փոքրիկ թերթիկ, որի վրա երեխան կարող է գրել ինչ սովորեց տվյալ օրը դասի, կամ նկարել, կամ գրել, կամ հաստատի ներկայացնել իր մտորումները։ Եվ հաջորդ օրը, երբ նա վերադառնում է դասարան, ուսուցչի կողմից արված անդրադարձը արդեն երեխային մղում է, ստիպում է մտածել, որ ուսուցիչը ամբողջ իր ժամանակը տրամադրել է եւ իր հարցի բոլոր պատասխանները գտել է եւ պատրաստ է նրան օգնելու եւ նրա կողքին լինելու։ Սա շատ կարեւոր եւ հետաքրքիր միջոց է Տիկին Վիկի, շնորհակալություն, ես ինքս կիրառում եմ եւ իմ աշակերտները մեծ հաճույքով են այս անդրադարձը կատարում։ Use technology tools to extend learning opportunities. Having a dedicated online space to share ideas, questions, and thoughts available both during and after class time makes it possible for teachers to foster a community of learners. I suggest using web-based tools such as Padlet, Google Classroom, or your learning management system as a platform where students can post questions, seek responses, and have conversations about content both in and out of school. Using digital communication and message boards can get the entire classroom involved in group conversation and collaboration at a level that each student is comfortable with. By incorporating these types of tools and strategies to drive learning to inquiry, you move towards student-centered learning. This design provides many opportunities for children to be involved in ways that feel good to them. Անշուշտ ասիգա գրնագնել, եթե բադեհությունները ունի։ Իհարկե համաճարակով պայմանավորված վերջի շրջանում կորոնավիրուսի հետ կապված, երբ որ դասերը on-line հարթակ տեղափոխվեցին, գրեթե ուսուցիչներից մեծ մասը սկսեց տիրապետել այս բոլոր նշված գործիքներին, որպեսզի դասը ել ավելի արդյունավետ կառուցվի։ Ես թարգմանեմ ձեր խոսքը, օգտագործեք տեխնոլոգիական գործիքներ ուսման հնարավորություններն ընդլայնելու համար։ Դասընթացի ընթացքում եւ դրանից հետո գաղափարների, հարցերի եւ մտքերի փոխանակման համար նվիրված առցանց տարածք ունենալը ուսուցիչներին հնարավորություն է տալիս խթանել սովորողների համայնքը։ Ես առաջարկում եմ օգտագործել վեբ գործիքներ, ինչպիսիք են Padlet, Google Classroom կամ ձեր ուսուցման կառավարման համակարգը որպես հարթակ, որտեղ սովորողները կարող են հարցեր փակցնել, պատասխաններ խնդրել եւ զրույցներ ունենալ բովանդակության վերաբերյալ ինչպես դպրոցում, այնպես էլ դպրոցից դուրս։ Թվային հաղորդակցության եւ հաղորդագրության տախտակների օգտագործմամբ ամբողջ դասարանը կարող է ներգրավել խմբային զրույցի եւ համագործակցության մեջ այն մակարդակում, որը յուրաքանչյուր ուսանողի համար հարմար կլինի։ Ներառելով այս տիպի գործիքներն ու ռազմավարությունները ուսումը ուսուցանելու համար դուք օգնում եք դեպի աշակերտակենտրոն ուսուցման ձևավորմանը, որը հնարավորություն է տալիս երեխաներին ներգրավել նրանց համար լավ եղանակներով կամ միջոցներով։ Proven to be the most effective in a number of ways, an active learning style is best suited for interactive classrooms. That is to say, both the teacher and the student are engaged in the teaching style and learning process, which helps the student gain knowledge, information modeled to be useful. Մի շարք առումներով ապացուցված է, որ ամենաարդյունավետ ակտիվ ուսուցման ձևը լավագույնս համապատասխանում է ինտերակտիվ դասասենյակներին, ասել է թե ուսուցիչը եւ աշակերտը զբաղվում են դասավանդման եւ ուսուցման գործընթացով, որն օգնում է ուսանողին ձեռք բերել գիտելիքներ, օգտակար տեղեկատվություն։ To develop the ideas of investigating scientifically, students need to discuss why scientific investigations are designed in certain ways. Students are encouraged to recognize that descriptive science
investigations are designed to describe what is observed. Correlational scientific investigations seek to find connections between what is observed. Experimental scientific investigations seek to prove or disprove relationships. Observation is one important source of data in the gathering of evidence, which can be used in the creation of explanations. Let us teach the importance of science investigations and appropriate steps to reach conclusions. Գիտականորեն հետաքննելու գաղափարները զարգացնելու համար սովորողները պետք է քննարկեն, թե ինչու են գիտական հետազոտությունները մշակվում որոշակի ձևերով։ Սովորողները խրախուսվում են ճանաչել, որ նկարագրական գիտական հետազոտությունները նախատեսված են նկարագրելու համար, թե ինչ է դիտվում։ Փոխկապակցված գիտական հետազոտությունները փորձում են կապեր գտնել դիտածի միջև, փորձարարական գիտական հետազոտությունները փորձում են ապացուցել կամ հերքել հարաբերությունները, փոխկապակցվածությունը, դիտարկումը ապացույցների հավաքագրման մեջ տվյալների կարևոր աղբյուր է, որը կարող է օգտագործվել բացատրությունների ստեղծման ժամանակ։ Մեր հայ աշակերտները շատ լավ գճանչնան շախմատը։ Ուրեմն ես ուզեցի գաբել անիգա իրենց մեկ շատ լավ կիծած բանի հետ։ Ուրեմն chess and learning outcomes. The way chess can incorporate and relate to core academic subjects make it an amazingly powerful tool. Chess is one big science experiment. Every time participants play a game, they are testing hypotheses and learning by trial and error. Through chess, players are required to think abstractly, analyze concretely, and plan while juggling multiple considerations simultaneously. Շախմատը եւ ուսման արդյունքները։ Ձևը, որով շախմատը կարող է ներառել եւ առնչվել հիմնական ակադեմիական առարկաներին, այն զարմանալիորեն հզոր գործիք է դարձնում։ Շախմատը գիտության մեկ մեծ փորձ է։ Ամեն անգամ, երբ մասնակիցները խաղում են միմյանց հետ, նրանք ստուգում են բարկացները եւ սովորում իրենց իսկ խաղներից։ Շախմատի միջոցով խաղացողներից պահանջվում է վերացական մտածել, վերլուծել կոնկրետ եւ պլանավորել, միաժամանակ բազում նկատառումների հանգելով։ Critical thinking skills and creativity. One of the essential goals of education is to teach students critical thinking skills. Chess is an excellent tool to reinforce critical thinking, as chess favors the if and then thinker. During a game, a player must formulate a plan of attack or defense. To effectively do this, the player must evaluate the results of a specific action and sequence. They learn to be guided by logic rather than impulse and must analyze concretely. Children learn to identify alternative actions and weigh the consequences. They must consider the bigger picture and apply patterns used in one context and apply them to different but related situations. Players are taught to develop long-range goals and the need to re-evaluate plans. Chess trains the mind to play with possibilities. It requires players to be creative, which is the cornerstone of original thinking. Քննադատական մտածողության հմտություններ եւ ստեղծագործական ունակություններ։ Կրթության կարևոր նպատակներից մեկը ուսանողներին քննադատական մտածողության հմտություններ սովորեցնելն է։ Շախմատը հիանալի գործիք է քննադատական մտածողությունը ուժեղացնելու համար, քանի որ շախմատը ստիպում է մտածել, եթե ապա հարցերի շուրջ։ Խաղի ընթացքում խաղացողը պետք է ձևակերպի հարձակման կամ պաշտպանության պլան։ Դա արդյունավետորեն կատարելու համար խաղացողը պետք է գնահատի որոշակի գործողություն եւ դրա հաջորդականության արդյունքները։
Նրանք սովորում են առաջնորդվել ոչ թե իմպուլսային, այլ դրամաբանությամբ եւ պետք է կոնկրետ վերլուծեն։ Երեխաները սովորում են բացահայտել այլընտրանքային գործողությունները եւ կշռադատել դրանց հետևանքները։ Նրանք պետք է հաշվի առնեն ավելի մեծ պատկերը եւ կիրառեն մեկ համատեքստում օգտագործված օրինաչափություններ եւ կիրառեն դրանք տարբեր, բայց կապակցված իրավիճակների հետ։ Խաղացողներին սովորեցնում են մշակել հեռահար նպատակներ եւ ծրագրերը վերագնահատելու անհրաժեշտություն։ Շախմատը միտքը մարզում է խաղալ հնարավորությունների հետ, դա պահանջում է, որ խաղացողները լինեն ստեղծագործ, ինչը ինքնատիպ մտածողության անկյունաքարն է։ Math and science. There is a correlation between children who learn chess and then at an early age and increased mathematics and science performance. Chess is a game of problem solving, evaluation, critical thinking, and planning. It is a game of hypotheses and experimentation. Research suggests that students playing chess learn concepts through physical and visual stimuli and correlate these concepts to cognitive patterns. Mathematics is in the classroom usually involves only pure symbolic manipulation. Thus, there seems to be some evidence to suggest that chess acts as a link in connecting from symbolic with understanding physical and visual. Մաթեմատիկան եւ գիտությունը։ Մաթեմատիկան եւ գիտությունը փոխկապակցված են այն երեխաների մոտ, ովքեր շախմատ են սովորում վաղ տարիքից։ Շախմատը խնդիրների լուծման, գնահատման, գնահատական մտածողության եւ պլանավորման խաղ է։ Դա վարկածի եւ փորձերի խաղ է։ Հետազոտությունները ենթադրում են, որ շախմատ խաղացող սովորողները հասկացությունները սովորում են ֆիզիկական եւ տեսողական խթանների միջոցով եւ այդ հասկացությունները կապում են ճանաչողական օրինաչափությունների հետ։ Դասարանում մաթեմատիկան սովորաբար ներառում է միայն մաքուր խորհրդանշական մանիպուլյացիա։ Այսպիսով կարծես թե կան որոշ ապացույցներ, որոնք ենթադրում են, որ շախմատը գործում է որպես կապող օղակ, փոխըմբռնման, խորհրդանշական, ձև, ֆիզիկական եւ տեսողական։ Reading. With its focus on problem solving, chess play seems a natural adjunct in the terms of mathematic achievement. Yet children who play chess also show improved reading and comprehension skills. The cognitive processes for reading and math are similar. Both require decoding and analysis. The ability to predict outcomes transfers to reading comprehension, where students can assign motives to characters in their stories and anticipate possible consequences and conclusions. Chess requires players to visualize concepts and piece movement. This allows for better visualization or interpretive skills when reading. Խնդիրների լուծման վրա կենտրոնացած շախմատային խաղը մաթեմատիկական նվաճումների տեսանկյունից իրական լրացում է տվում, սակայն շախմատ խաղացող երեխաները նաև ընթերցանության եւ ընկալման կատարելագործված հմտություններ են ցուցաբերում։ Ընթերցանության եւ մաթեմատիկայի ճանաչողական գործընթացները նման են, երկուսն էլ պահանջում են վերծանում եւ վերլուծություն։ Արդյունքների կանխատեսման ունակությունը ընթերցանության ընկալման փոխանցումներն են, որտեղ ուսանողները կարող են իրենց պատմությունների հերոսների դրդապատճառներ մշակել եւ կանխատեսել հնարավոր հետևանքներն ու եզրակացությունները։ Շախմատը խաղացողներից պահանջում է պատկերացնել հասկացողությունները եւ խաղաքարերի շարժումը, դա հնարավորություն է տալիս կարդալիս ավելի լավ պատկերացնել կամ մեկնաբանել հմտությունները։ Improved concentration and memory. In order to win in a game of chess, a player must concentrate. This translates to improved visual memory, attention span, and spatial reasoning ability for the young player. Both
concentration and memory growth with experience as children visualize a sequence of actions before it happens. Բարելաված համակենտրոնացում եւ հիշողություն։ Շախմատի պարտիայում հաղթելու համար խաղացողը պետք է կենտրոնանա։ Սա թարգմանվում է որպես բարելաված տեսողական հիշողություն, ուշադրություն եւ տարածական հիմնավորումներ երիտասարդ խաղացողի համար։ Եվ համակենտրոնացումը եւ հիշողությունը մեծանում են փորձի հետ, երբ երեխաները պատկերացնում են գործողությունների հաջորդականությունը, մինչ դա տեղի կունենա։ Why science matters in daily life? Science, directly and indirectly, influences all aspects of everyday life. From the food we eat to the way we get around, science is everywhere. Once you begin to see all the opportunities to learn, the relationship between science and critical thinking skills become apparent. Beginning with children are very young, science helps shape their development as they learn to ask questions. That's why children ask so many questions, make predictions, observe, test, and then communicate their findings. They are developing critical science skills. Եկանք ամենակարևոր հարցին, ինչու է գիտությունը կարևոր առօրյա կյանքում։ Գիտությունը ուղղակիորեն եւ անուղղակիորեն ազդում է առօրյա կյանքի բոլոր ասպեկտների վրա։ Մեր կերակուրից միջև շրջելու ճանապարհը, գիտությունն ամենուր է։ Երբ սկսում ենք տեսնել, սովորելու բոլոր հնարավորությունները, ակնհայտ է դառնում գիտության եւ քննադատական մտածողության հմտությունների փոխհարաբերությունը։ Սկսած, երբ երեխաները շատ փոքր են, գիտությունը օգնում է ձևավորել նրանց զարգացումը, եւ նրանք սովորում են հարցեր տալ, կանխատեսումներ անել, դիտարկել, փորձարկել եւ այնուհետեւ հաղորդել իրենց արդյունքները, նրանք զարգացնում են քննադատական գիտելիքների հմտությունները։ Tips to help children learn science. Explore, explore, explore. Science is everywhere. Always consider your child's individual personality, their interests, and social habits. Invest in a few pieces of equipment if your child is interested in learning more. An expensive microscope, for instance, could turn a trip to your local pond into an afternoon of wonder and learning. Have fun with science. Enjoy exploring with children. This is the greatest gift of learning. Խորհուրդներ, որոնք կօգնեն երեխաներին սովորել գիտություն։ Ուսումնասիրեք, ուսումնասիրեք, ուսումնասիրեք գիտությունն ամենուր։ Միշտ հաշվի առեք ձեր երեխայի անհատականությունը, հետաքրքրությունները, սոցիալական սովորությունները։ Ներդրումներ կատարեք մի քանի սարքավորումների մեջ, եթե ձեր երեխան հետաքրքրված է ավելին իմանալու։ Օրինակ, էժան մանրադիտակը կարող է ուղղորդությունը դեպի ձեր տեղական լճակ վերածել զարմանքի եւ սովորելու կեսօրվա ընթացքում։ Զվարճացեք գիտության հետ։ Ես վերջին խոսքն մտելու, աշակերտները պետք է խրախուսել, իրենց ինքնավստահությունը շարժել, բարձրացնել իրենց ինքնավստահությունը, քաչալերելով եւ ինքնամուղ հետաքրքրություններով սպասել, ոչ թե միայն մենք ասենք թե իրենք ինչ պիտենեն, այլ իրենք ուզեն մեզի ասել թե իրենք ինչով հետաքրքրված են։ Հուսամ ցեզի լավ ծևով խրախուսեցի եւ դքաչալերեն որ կորզատրեք ինչ որ սովորեցաք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Վիգի, եթե կան հարցեր, խնդրում եմ գրեք չաթում։ Միայն այստեղ կարդացի, որ կան մասնակիցներ, ովքեր արդեն իրենք էլ կիրառել են երկիտոմսերը եւ շատ շնորհակալ են դրա համար։ Շնորհակալական խոսքեր են, դեռևս հարցեր չունենք։ Այո, կարծես հարցեր չունենք։ Լավ, շատ լավ, անչափ շնորհակալություն ձեզ։ Դե մեր համագործակցությունը շնորհակալում է, ովքեր որ մեր հարթակին հետևում են, գիտեն որ Տիկին Վիգին այս պահին մեկ ծրագիր իրականացնում ուսուցիչների հետ եւ նաեւ ներկա լինելու մեր մեկ այլ ծրագրի ուսուցիչների վերապատրաստման ծրագրի վերապատրաստող մասնագետներից մեկն է, ինչի համար հպարտ ենք եւ շատ շնորհակալ, որ ընդգրկված եք մեր փորձագետների թիմում։
Շնորհակալություն անչափ բոլոր հետևորդներին, հուսով ենք, որ արդյունավետ եւ հետաքրքիր վեբինար ստացվեց։ Անչափ շնորհակալություն Ամալիա, ձեզ եւս անչափ շնորհակալություն հետաքրքիր թարգմանության եւ ընդհանուր վարելու համար։ Ես եմ շնորհակալ, որ ընձեռվեց այս հնարավորությունը, որպեսզի բոլորը տեսնեն եւ ծանոթանան Տիկին Վիգիի հետ, որովհետեւ ինձ կոնկրետ բախտ վիճակվել է տարիներ առաջ լինել հենց Բոստոնում, նրա դասին, անձամբ տեսել եմ, թե ինչպիսի ուսուցիչ է եւ որքան բան կարելի է նրանից անդադար սովորել եւ շատ ուրախ եմ, որ EduArmenian այդ հնարավորությունը ընձեռնում է բոլոր ուսուցիչներին, որպեսզի ծանոթանան նման մեծանուն մանկավարժների հետ։ Շնորհակալություն Տիկին Վիգի, որ մեր կողքին եք։ Շնորհակալություն։ Տեսություն բոլորին։ Շատ շնորհակալ Ամալիա եւ EduArmenia հրաշալի գործ կնե եւ ես շատ խանդավառ եմ իրենց գործերով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։